Սխալված չենք լինի, եթե ասենք, որ ամանորի տոնին առաջին անգամ հրավառությունը օգտագործել են չինացիները։ Վառոդի գյուտը հենց նրանց է պատկանում։ Հիմա էլ օգտագործող տարատեսակ ճայթիչ-պայթիչները հիմնականում չինական են, իսկ մեր հայրենակիցներից շատերի նախասիրությունները անհասկանալի։ Ոմանք այնքան ջանասիրաբար և այնքան հաճախ են օգտագործում դրանք, որ մոռանում են ամեն մի զգուշություն։ Հետևանքները մարմնական վնասվածքների տեսքով գրանցվում են ամեն տարի։ Հուսանք գոնե այս տարի դրանք ավելի քիչ կլինեն։ Մեր թեմատիկ էջը։ Ասում են, փորձանքն իր մասին լուրջ չի տալիս, բայց միշտ դավադիչ սպասում է, իսկ մարդիկ, մանավանդ երբ տոնական եռուզեռե շուրջը, զարմանալի թեթևությամբ են վերաբերվում հնարավոր վտանգներին։ Մասնավորապես ամանորի տոներին շատերն են տարաբնույթ արյվածքներով ու վնասվածքներով տեղափոխվում հիվանդանոց, հրագործական առարկաների օգտագործման անվտանգության կանոնները չպահպանելու պատճառով։ Սուրբ ծնունդը հիվանդասենյակում չդիմավորելու համար խստագույնս պահպանեք տոնական պայթուցիկներից ու հրագործական իրերից օգտվելու, դրանք ճիշտ պահպանելու մի քանի տարրական կանոն, մեր խորհուրդները կօգնեն զերծ մնալ վնասվածքներից ու այրվածքներից։ Առաջին հերթին գնեք միմիայի լիցենզավորված հրագործական պարագաներ և, ինչ է շատ կարևոր է, անպայման ուշադրություն դարձրեք արտադրության ժամկետին։ Մինչ հրավառության փիանալն ուշադիր կարդացեք օգտագործման ուղեցույցը, հիացմունքն անվտանգ վայելելու համար։ Զերծ մնացեք ծռմռված, ծակված կամ վնասված հրագործական պայթուցիկներից, հրագործական իրերը ձեռք բերեք միայն մասնագիտացված խանութներում, որտեղ ձեզ կտան օգտագործման ուղեցույցներ ու կներկայացնեն դրանցից անվտանգ օգտվելու կանոնները։ Հիշեք, որ հրագործական տոնական պարագաները պետք է դրվեն տաքացուցիչներից ու վառարաններից հեռու։ Մեծահասակները պիտի հիշեն նաև, որ դրանք հարկ է պահել երեխաների համար դժվար հասանելի տեղերում։ Հրավառության կազմակերպման վայրը նախորոք ընտրեք։ Ցանկալի է, որ մոտակա 25-30 մետր շարավողով չլինեն բնակելի շենքեր, ծառեր, ավտոմեքենաներ կամ այլ հրավտանգ օբյեկտներ։ Վերահիշալների շարքում առաջին հերթին մարդն է։ Ուժեղ կամ ու դեպքում խորուրդ չի տրվում հրավառություն կազմակերպել։ Խստի վարկելվում է նաև հրագործական առարկան օգտագործման պահին ուղղել մարդկանց վրա, գցել ոտքերի տակ, վառել դեմքին մոտ պահած կամ պայթեցնել ձեռքերի մեջ, ծխել հրագործական առարկայի հետ աշխատելու ընթացքում, հրագործական պարագաներն օգտագործել անսթափ վիճակում, պահել գրպանում։ Խստի վարկելվում է հրագործական առարկաները գցել կրակի մեջ։ Ոստիկանությունը հորդորում և պահանջում է պահպանել հրագործական առարկաներից օգտվելու բոլոր կանոնները։ Ձերծ պահեք ձեզ և ձեր հարազատներին մարմնական վնասվածքներ և այրվածքներ ստանալուց և վայելեք ամանորյա հրավառության յուրաքանչյուր վայրկյանը։